սիրելի հեռուստատիտողներ, եւս մեկ անգամ ասում ենք բոլորիդ բարի լույս, այս պահին թերևս ճիշտ կլինի նաեւ ասել բարի կեսօր բոլորին։ Արարատի եթերում իր եթերը եւ իր աշխատանքը մեծ սիրով շարունակում է Արարատի առավոտը ժամանցային մշակութային հաղորդումը։ Հիշեցնենք, այսօր դեկտեմբերի 6-ն է, օրը 2-7-ի աշխատանքային շաբաթն արդեն մեկնարկել է։ Իսկ ես այս պահին մեծ սիրով ցանկանում եմ ներկայացնել մեր հաջորդ հյուրերին եւ այսպես մեզ են հյուրընկալվել FMS մեդիա փակմասնային տիրական ընկերության հիմնադիր Կարեն Ֆիդանյանը եւ նույն ընկերության գլխավոր տնօրեն Դավիթ Սարգսյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի կեսօր, ավելի ճիշտ։ Բարի կեսօր։ Ինչպես եք արթնացել։ Շատ լավ, մանավանդ որ իմացանք, որ պիտի գանք, մեր նախագծի մասին պատմենք ձեզ, շատ ավելի ոգևորվեցինք։ Հենց այս պահին եկեք խոսենք նախագծից։ Նոյեմբերի 11-ին Նարեկացի արվեստի միությունում տեղի ունեցավ FMS մեդիա փակ բաժնետիրական ընկերության նախաձեռնած հայ-ֆրանսիական մշակութային բարեկամություն նախագծի շնորհանդեսը։ Նախ շնորհավորում ենք ցանկանում միայն լավագույն աշխատանքներ եւ հետաքրքրի թե ինչպես առաջացավ այդպիսի նախագծ ստեղծելու գաղափարը ու մի քիչ առհասարակ նախագծի գործունեությունը ցան մասին խնդրում եմ պատմեք։ Նախագծի գաղափարը դեռ վաղուց էր հասունացել, սակայն այն կարծես մարմնավորում ստացավ վերջին մի քանի ամսվա ընթացքում։ Նպատակը մեկն էր՝ ամեն կերպ աջակցել համահայկական խնդիրների լուծմանը, որոնք մեզ այնքան հետաքրքրում են, բայց քանի որ մենք ընդհանրապես նպատակ չունենք մտնելու քաղաքական դաշտ, այդպիսի ավակնություններ չունենք, մենք որոշեցինք մշակույթի միջոցով որոշ բաներ ասել, հետաքրքրել մարդկանց եւ աշխատել ինչպես ներքին, այնպես էլ արտաքին լսարանի համար, այսինքն հանել մեր արտադրանքը եվրոպական շուկա։ FMS Media-ն գրանցվելուց անմիջապես հետո բացեց իր մասնաճյուղը Ֆրանսիայում, Բելգիայում եւ եվրոպական այս երկրներում սկսեց դաշտը ուսումնասիրել, տեսնելու համար թե ինչքանով են ծանոթ այս երկրների հիմնականում երիտասարդները հայկական խնդիրներին։ Պարզվեց, որ մեծամասնությամբ ծանոթ չեն եւ ընտրվեց շատ օպտիմալ ձև, խոսքը ֆրանսիացի եւ ընդհանրապես եվրոպական ցանկացած ազգի ներկայացուցիչների միջոցով հայկական խնդիրները վերբարձրացնելու քաղաքականությունն է։ Հայ-ֆրանսիական մշակութային բարեկամություն ծրագիրը հենց այս նպատակը ունի։ Մենք արդեն տեսագրել ենք 4 տեսահոլովակ, երկեր եւ դրանց հիմնական թեմատիկան, դրանց կարմիր գիծը հետեւյալն է՝ հայկական հիմնախնդիրները արտասահմանցի հիմնականում ֆրանսիացի արտիստների աչքերով, որովհետև փորձը ցույց է տալիս, որ երբ որ հայն է խոսում իր խնդիրներից, աշխարհը չի կարողանում ընկալել։ Եվ հատկապես այն խնդիրները կապված ավելի շատ կրոնի հետ, քրիստոնեական կրոնի, ասենք, եկեղեցական ուշարձանների պահպանության, նույն արկայնայ Ֆրանսիայում, կարծեմ այն ֆրանսիան արաբների, թուրքերի հետ ունի այդ խնդիրները, եւ ով եթե ոչ ֆրանսիացին, եվրոպացին ավելի շատ կհասկանա մեր այդ խնդիրը, ասենք, արևմտյան Հայաստանի մեր հայկական ուշակոթողների խնդիրը, փակ սահմանների խնդիրը եւ այլն, եւ որոշվեց, որ հայ եւ ֆրանսիացի արտիստները պետք է համատեղ գործեն, մշակեն նախագծեր, որի արդյունքում ծնվեցին 4 հիանալի երկեր, որից 3-ը արդեն ունեն ավարտուն տեսահոլովակներ, մեկ ունի իր նախնական տեսահոլովակը slide show-ի տեսքով, իսկ տեսահոլովակի պատրաստման աշխատանքները, որը տեսահոլովակ անվանելը մի քիչ սխալ կլինի, այն ավելի շատ մինի ֆիլմ է, իսկ ավելի ճիշտ ֆիլմի առաջին մասը, որովհետև այնուհետև հաջորդելու են նույն թեմատիկայով այլ ֆիլմեր եւս, ինչպես փակ սահմանների հետ կապված Արցախյան հիմնախնդրի տեսալովակը պատրաստ կլինի 2011 թվականի ապրիլին եւ մենք այն կնվիրենք մեր ամեղ նահատակների 96 համյակին։ Դավիթ, մինչ ավելի մանրամասնելու նախագծի աշխատանքները, առաջարկում եմ այս պահին դիտենք այդ նախնական տարբերակը տեսահոլովակի, այնուհետև վերադառնանք տաղավա շարունակելու համար սրիցը։ Plongé dans mes pensées, je ressasse mes péchés, mes fautes du passé, je me ancre et j'en suis piégé, piégé. Si on pouvait changer. Hanté par ce mal-être est une torture, chaque soir je me noie dans mon écriture, dans mon écriture. Le cœur brisé à Dieu, je demande pardon, que sa voix me guide vers le chemin de la rédemption. Aujourd'hui, je me relève fièrement, comme les trélous, je porte le glaive jusqu'au firmament. Comme les trélous, je porte le glaive jusqu'au firmament. Moi aussi, si on pouvait changer, changer. Thank you.
Je ressasse mes péchés, mes fautes du passé demeurent ancrées et j'en suis piégé, hanté par ce mal-être est une torture. Chaque soir, je me noie dans mon écriture. Le cœur brisé à Dieu, je demande pardon, que sa voix me guide vers le chemin de la rédemption. Aujourd'hui, je me relève fièrement, comme l'être ému, je porte le glaive jusqu'au firmament. Շատ գեղեցիկ մի կատարում եւ կարելի ասել այսպես հոգեվոր ինչ որ դրամատրվածություն ստեղծող կատարում էր հարգելի հյուրեր։ Մենք գիտենք, որ այս ստեղծագործությունը ուրեց Մայրի վերնագրով շարականից էր հատվածներ, նաեւ Նարեկացու Մատյան ողբերգությունից ֆրանսերեն թարգմանություններ արդեն եւ զուգակցված էր Արամբի ոճը։ Մի փոքր խոսենք ստեղծագործության մասին եւ հատկապես կատարողների մասին, որովհետեւ շատ գեղեցիկ վոկալ էր նաեւ ներկայացված։ Իրոք ստեղծագործությունը շարական Մայրիմ երաժշտությունն է, որտեղ մենք մի քիչ ավելի եվրոպական ֆորմատին համապատասխանեցնելու համար մուտք ենք արել եվրոպացուն ավելի հարազատ երաժշտություն, որը սլամն է, դա հայերեն ասած արտասանություն։ Նաև երրորդ երգիչը Դևոնը բարեր արտասանում, որը ասում է եկեք փոխենք աշխարը, այսինքն տեսնելով տեսահոլովակի նախնական տարբերակը արդեն պատկերացնում ենք ինչի մասին է խոսքը, որ 21-րդ դարում 20-րդ դարից սկսած տեղի ունենում իրադարձություններ, որոնք պետք է որ չլինեն նման դարաշրջանում։ Ջիֆան, որը սլամանում արտասանման արկածու մատյան ողբերգության որոշ հատվածներ ֆրանսերենով, ուրեմն երաժիշտների մասին, երգիչների մասին, Ռոզին դասական երգչուհի է, որը ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիան Կոմիտասի անվան, այնուհետև մեկնել է Հոլանդիա, սովորել է Գրոնգենի կոնսերվատորիայում եւ վերադարձել է Հայաստան։ Ջեֆան եւ Դևոնը Ֆրանսիայում են ապրում, աշխատում են այդտեղ, խումբ ունեն, որ պարբերաբար համերգներ են կազմակերպում։